Ադրբեջանի եւ Հայաստանի միջև պետական սահմանի սահմանազատման հանձնաժողովի 3-րդ նիստը տեղի կունենա նոեմբերին Բրյուսելում։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Մայք Գարսիան կոչ է անում աջակցել հայ ժողովրդին։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը ներկայացրել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայկական մշակութային ժառանգության ոչնչացման դեպքերը։ Շոյգուն մտահոգություն է հայտնել, որ Կիևը կարող է սադրիչ գործողություններ իրականացնել, այսպես կոչված կեղտոտ միջուկային ռումբի կիրառմամբ։ Ռուսաստանը շարունակում է հարվածներ հասցնել Ուկրաինայի ռազմական հրամանատարության և էներգետիկ համակարգերին։ Եթե ուզում են բանակցել, թող վերադարձնեն մեր տարածքը 1991 թվականի միջազգայնորեն ճանաչված սահմաններով, Զելենսկի։ Վրաստանը պատրաստ է ներդրում ունենալ տարածաշրջանում կայունության և խաղաղության ապահովման գործում, Դարչիաշվիլին։ Մակրոնը կոչ է արել թույլ չտալ, որ ուժեղի օրենքը դառնա համընդհանուր օրենք։ Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսային հիվանդության 231 նոր դեպք, առողջացել է 415 բուժառու, մահվան դեպք չի արձանագրվել։